Nesek sarsankı. Sarsanki lice. Ay sor. Ay sor. Menge kıtların vardı geldi şarjan. Yev menk egank mer. Zivornere desnelu. Ընդացինք իրենց մոտ, հիմա պիտի իջնենք Ստեփանագերդ և վերջը արդեն Քելբաջախ պետք մեկնենք։ Արուտ, ինչ կան ասես ես այսօր, այսօրվան վիճակին հետ կապված։ Վիճակին հետ կապված, դի պայքարենք միջև վերջ, ուրիշ վիճակ չունենք, մի վիճակ չունենք, ճանապարհ չունենք, կադոր համար, այո։ Մենք պայքարենք, մենք, մեր պայքարը նոր է սկսվում։ Այո։ Այս հենց ասած, սա է մեր պայքարը։ Հիմա մենք տեսանք մեր զորքը, մեր գայքները լավ կազմակերպված են, բավական։ Այո, բոլորն էլ լավ են կազմակերպված, բոլորը ուժեղ, իրենց դիրքերում են, իրենց տեղերում են։ Սպասում ենք տենանք վերջը։ Ինչ կարնանք դնել, որպեսի վիճակ, իրենց վիճակը քիչ ավելի լավը, լավելի ուժեղը լա։ Ինչ պահպաներ կան, պակաս։ Պակաս բաներ չկան, պետք է ճիշտ պահպանեն, ճիշտ հասկացողություն ունի, ճիշտ հասկանանք, որը որից հետո ելնելու վերջի ինչ անել։ Այսօր մենք դեռ պահպանում ենք, պահում ենք մեր հողն ու ջուրը, պահում ենք մեր Ղարաբաղը ընդհանուր։ Ուրիշ բան չեմ կար ասեմ, առայժմս դա է։ Ապրիս, լավ, մենք շարունակենք մեր ճանապարհը։ Ես կարծում եմ, որ ես ամեն ինչը ժամանակավոր է։ Չէ, ես կարծում եմ, որ մենք դեռևս ես մի ճակատամարտը պարտվեցինք, բայց պատերազմը դեռ արջել։ Մամու, մենք անպայման կթելու ենք։ Հիմա ուղղակի մեզ պետք է վերախմբավորվել և կարողանալ ամեն ինչ բերել գցել իր ուղիչը։